Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը։ Ես ունեմ ձեռքից տակ ձեր նամակների տպագրությունը, որին կանդրադառնամ, սա երեկվա ձեր հետաքրքիր հարցերն են, բայց մինչ այդ ես ձեզ մի քանի հայտարարություններ անեմ, որից հետո նոր կշարունակենք։ Ուրեմն հիշեցնում եմ, որ գլենդելա բնակիչները, որոնք որ կամպյուտերից չեն կարող օգտվել, բայց նրանք, որոնք օգտվում են, թող իրենց բարեկամներին ասեն, որ մենք ունենք, այսինքն ես ամեն օր չէ, երկուշաբթի, չորեքշաբթի եւ ուրբաթ օրը ժամը 6-ից 7-ը 283-րդ ալիքով 1 ժամ հաղորդում կա, որտեղ ես վերլուծում եմ դեպքերը եւ այլն։ Որտեղ այդ կայանը չնայած գործում է, բայց շատերը չգիտեն, որ ես այնտեղ ելույթ եմ ունենում, բայց արդեն երրորդ հաղորդումը գնաց եւ հավաքվում են այնտեղ նույնպես։ Նրանք, որոնք որ ինտերնետի հետ կապ չունեն, պատկերացրեք, եւ վերաբերում է Գլենդելի եւ հարակից քաղաքներին։ Իսկ մենք միասին շուտով կտոնենք 1000 քաղաքների լույս աշխարհը։ Քաղաքների թիվը հասել է 890-ի, 91, 90, 890 քաղաքից մեզ դիտում են, չեմ կասկածում բոլորն էլ հայեր են իհարկե, որտեղ մեր խոսակցությունը գնում է հայերեն։ Երևի առաջիկա մի քանի շաբաթվա մեջ կլրանա 1000-րդ քաղաքը, չգիտեմ այդ քաղաքները ինչպես են առաջանում, ոնց են ծնվում, բայց ամեն անգամ երբ որ ես նայում եմ, տեսնում եմ նորանոր քաղաքներ, սկսած Ճապոնիայից, Կորեայից, Ավստրալիայից, Հոնկոնգ, Թայվան, Հնդկաստան, Չինաստան, նույնիսկ Մոնղոլիա։ Ես երևի սրանից հետո պիտի ասեմ, որ պետությունները չկան։ Ուրեմն չկա առայժմս Եվրոպայում Պորտուգալիան, Ռումինիան։ Այս երկու պետությունները չկան։ Հյուսիսային Ամերիկայում բոլորը կան, հարավայինում մեծամասնությամբ կան խոշոր պետությունները եւ այսպես սա այսպես համաշխարհային մի հերոստա կայան ստացվեց մեր մոտ ինքնաբերաբար, որտեղ բոլորը ամեն օր գոնե 1 ժամ դիտում եք այս հաղորդումները։ Վաղը ծանր օր է սպասվում բոլորի մտքերում, որովհետև 21-ն է, վերանում է արտակարգ իրադրությունը, Լևոնյան մարդիկ, որոնք հավատացին Լևոնին, դեռ մինչև հիմա չեն ուզում զիջել դիրքերը, եւ հասկանալի է նրանց դրությունը, որովհետև հավատքից հրաժարվելը 1 օրվա, 2 օրվա բան չի։ Դրա վրա պետք է մանրակրկիտ աշխատվի, որպեսզի մարդիկ հասկանան, համոզվեն, որ ասենք ինչն է պատճառը, ինչու համար եւ այլն։ Մենք նույնիսկ ես ձեզ հետ զրուցելուց ին վրա ռիսկ եմ վերցնում։ Դուք տեսնում եք, չէ՞, ինչ բան է ռիսկը։ Չեմ ասում, գործ չունենք, լավ չի կարելի, այդպիսի բաներ չեմ ասում։ Ռիսկ եմ վերցնում եւ ձեզ բացատրում եմ 1700 տարի առաջ տեղի ունեցած դեպքերը, բայց ոչ թե կրոնական ասպեկտով, այլ քաղաքական։ Ձեզ նկարագրում եմ, որ իրավիճակը այդ թվերին 200 թվականներին, 300 թվականներին նույնն է եղել, ինչ որ աշխարհում հիմա դրված կը, հիմա նույն քաղաքականությունն է։ Այսինքն 2000 տարի էս կողմ այն կողմ ոչինչ չի փոխվել մարդկային պատմության մեջ։ Ավտոմեքենաները եւ ինքնաթիռները ոչինչ չեն ավելացրել կամ պակասացրել, որովհետեւ մարդկությունը այնքան հին է եւ զարգացած է մտքով, որ միգուցե այն ժամանակ քաղաքականությանը վերաբերվել են ավելի որպես լուրջ գիտություն, չնայած չի եղել ոչ զենք, ոչ զրահ, ոչ տանկ, ոչ շրթիռ, բայց բոլոր դեպքերում մարդիկ եղել են մտածող, դատող եւ այս հարաբերությունների ժամանակ հետաքրքիր ելքեր են ունեցել։ Դրա համար երբ որ նկարագրում էի քրիստոնեության շրջանում տեղ ունեցածը, որը միայն քաղաքական ակտ էր, իշխանափոխություն Հայաստանում, անջատում, մեկուսացում, հպատակեցում, մշակույթի ոչնչացում, որովհետև ի վերջո հասկացան պարսիկ,
շահերը խելոք մարդիկ են, չէ, որ եթե ուզում ես ժողովրդին կտրես, ինքնությունը ոչնչացնես, պետք է գիրը, գրականությունը, մշակույթը ոչնչացնես, բայց տեղը մի բան պիտի տաս, թե չէ, եթե հանկարծ չտվեցիր, ինքը կվերականգնվի, ուրեմն պետք է մի նոր բան տալ, դա եղավ քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը մենք ընկալեցինք այնպես, ինչպես որ մեզ մատուցվեց, բայց դա նշանակություն չունի, որովհետև մատուցվեց, ասենք, օղու փոխարեն գինի կամ գարեջուր, միևնույն է, բոլորն էլ հեղուկներ են, մենք պիտի խմենք, մեր ծարավը հագեցնենք հույսի, հավատքի, աշխարհի, երկրի պատկերացմամբ, տիեզերքի պատկերացմամբ, ամեն ինչ պիտի, որ այդ բաժակով մենք կարողանանք հագենանք, եւ քրիստոնեությունը ծառայեց դրան, բայց մենք չենք վախենում այսօր բացեի բաց ասել, որ սա այսպես եղավ, դրանից ոչ ոք չի տուժի։ Հիմա իրադրությունը, երբ որ մենք բացատրում ենք Հայաստանում, երբ որ կա ինչ է կատարում, անպայման մենք պիտի զինված լինենք պատմության այնպիսի մեծ բլոկներով, մեծ կոշտ պատմություններով, որը ասենք վերաբերում է Եգիպտոսին, Արաբիային, Եվրոպային, Բյուզանդիային, Պարսկաստանին, Հայքին, աշխարհին, եւ այդ պատմության կտորները մենք պիտի ոչ թե ասենք անգիր, այլ այսօր մեր ուղեղիով տրամաբանորեն պիտի վերլուծենք, թե որ երևույթը ինչի հետ է կապված եղել, եւ հասկանանք, եւ ոչ թե թվեր ասենք պատմությունը, այս թվին սա սրան ջարդեց, այն թվին սա նրան գերի բռնեց, այս թվին նա սրան այսքան տուրք տարավ, կամ քաղաք շինեց։ Պատմությունը դա չի, պատմությունը դա մարդկային հասարակության մեջ տեղի ունեցած երևույթների վերլուծություն է, որը որ անընդհատ process է, եւ այդ վերլուծությունը, քանի մարդը կա, իր հետ գալիս է, մինչև մեր օրերը։ Դրա համար մենք հիմա էլ վերլուծումների մեջ ենք, ինչպես անցյալում եղել են մարդիկ, վերլուծել են իրադարձությունը եւ գտել են ելքեր, թե ինչպես հաղթել դիմացի պետությանը, որը այսպիսի թուլություններ ունի, կամ ուժեղություններ, ինչպես հարվածել, ինչպես պարկասնել, ինչպես պառակտել, քայքայել, այնպես անել, որ երկար ժամանակ խելքի չգա, եւ պատմությունը փաստորեն դուրս է գալիս, աշխարհի պատմությունը, միայն քաղաքականության մեջ դրված խնդիրների այսպիսի մարտավարություն է եղել այս կամ այն երկրներում, իսկ ձևերը, մեթոդները կամ գործիքները, դրանք պատերազմներ են, հարձակումներ են, թալաններ են, տնտեսական թուլություններ պատճառելն են, գերեվարելն են եւ այլն։ Փաստորեն դուրս է գալիս մեր պատմությունը մարդկային, այսօր որ սովորում ենք, մենք էլ սովորում ենք դպրոցներում, չէ՞։ Այդ պատմությունը ոչ թե պատմության կամ անցյալի դրդապատճառների ուսումնասիրությունն է կամ քաղաքականության մեջ ներգրավումը գոնե աշակերտին, որ ինքը հասկանա, այլ արդյունքների մասին հաշվետվություն է, թե քանի սա էլ ջարդվեց, քանի ձիավոր աջ թևից գնաց դեպի կենտրոն։ Ուրիշ բան չգիտենք մենք։ Եվ սա մարդկային պատմություն որպես մենք սովորել ենք, ես սա ասում եմ համաշխարհային մասշտաբով։ Այժմ այդ հարցերին մոտեցում է շատ գիտականորեն, փորձում է հասկանալ իրադրությունը, ինչ է եղել, առանց կռիվների ջարդերի մասին նկարագրելու, ինչպես են շարժվել մարդիկ, թագավորները, իշխանները, դիվանագիտությունը ինչպես է գործել այդ թվերին եւ սովորել, որովհետեւ մարդկությունը հիմա այնքան երիտասարդ է, որ այդքան կարճ ժամանակում միջոցում 2000 տարի ոչ մի բան չի փոխվել։ Էլի նույն հացը, էլի նույն ջուրը, էլի նույն արևը, նույն լուսինը, հողը, կոտեմը, ռեհանը եւ գազարը։ Որովհետեւ բան փոխվել է։ Հնարել են, ասենք, կոտեմի այնպիսի տեսակ, որի վրա ծիրան եւ նարինջ է աճում։ Չեն հնարել, ուրեմն ամեն ինչ նույնն է։ Եզը, կովը, ոչխարը, շունը, կերակրվելու տեսակները։ Հիմա հացը ձեռով կկտրես, թե մեքենայով միանգամից կկտրես, թե սլայս կանես, ոչինչ չի փոխում մարդու մտածելության մեջ։ Ժամանակի հարց է։ Ես այսօր ձեզ
պիտի մի հետաքրքիր տեսաժապավեն ցուցադրեի, բայց կարծում եմ դուք ինքներդ բոլորը տեսել եք։ YouTube-ի մեջից է եւ դա շատ աղմուկ է հանում։ Նույնիսկ իշխանությունները ասում են դա այսպես է, նա այնպես է։ Ես դրա վերաբերյալ որպեսզի հիշեք հետեւյալն է. 5 զինվոր նկարված է իհարկե ինչ որ թղթակցի կողմից, որը հետագայում այդ նկարների վրա աշխատել է։ Եվ դա մեջտեղ է բերվել, որը հերքվում է, որ իշխանությունները կրակել են ժողովրդի վրա եւ կրակել են մարտական փամփուշտներով։ Իշխանությունները, դատախազությունը հերքում են, որ այդպիսի բան չի եղել, որ չի կրակվել ժողովրդի վրա մարտական փամփուշտներով, բայց միևնույն է դա նշանակություն չունի, 8 հոգի մահացել է այդ ընդհարումներից եւ կողմերը մինչև այսօր բոլորը իրար վրա են նետում։ Կարծես թե բալեյբոլ են խաղում այդ ֆիլմով, թե սա իշխանությունների կազմակերպվածն է, խանութների կոտրելը, ոստիկան ծեծելը դիտմամբ իշխանությունները սարքել են, որպես այդպես լինի։ Իշխանություններն էլ ասում են, որ սա ցուցարարների կողմից է, Նիկոլ Փաշինյանին հիշում են բոլորը, որ ասում էր քար փայտ վերցրեք, երկաթներ իր ձեռքերդ կընկնի եւ ավտոբուսներ էին շուռ տալիս, բաներ ասում են մյուս կողմը։ Դրանք բոլորը սադրանք են, որտեղ կային մարդիկ, որոնք պաշտպանում էին, որ ոստիկանների վրա չարծեն։ Եվ այս խառը փնթոր վիճակի մեջ միայն մի բան է, արդյունքը, որ հայը հայի դեմ ջիգյարով, տեսեք ինչ խոսք եմ ասում, ջիգյարով, սրտանց, ամբողջ էներգիայով կռվում էր, առանց փոշմանելու, առանց հաշվի առնելու, թե ինչ է անում։ Եվ իր համար, այս կռիվը, կարծեք թե կյանքի կռիվ էր, փրկվելու կռիվ, բնության մեջ այսպիսի կռիվներ, իհարկե հայտնի են բնության մեջ, նույն այրոնակից, նույն շորով, նույն գլխով, նույն սմբակներով, պոզերով, երկու արու հանկարծ կռվում են։ Ինչի համար են կռվում։ Էգերին, հոտին ղեկավար լինելու համար։ Հիմա երբ որ այս պատկերը տեղափոխենք դեպի մեր հայկական իրականության մեջ, մենք մտովի կտեսնենք, որ մենք գտնվում ենք նախամարդակապիկային վիճակում, որտեղ երկիրը, հայրենիքը, գործարանները, փողերը մի էգի տեսքով է գալիս։ Եվ այդ էգին տիրանալու համար ուրիշ բան չկա։ Երկու արու են կռվում, որը հինա, մեկը դա իշխանություններն են, մյուսը ջահելը, նոր կազմակերպված, չնայած ատամները թափած է, բայց քանի որ հետևը շայկա ունի, ասում է ես մի քիչ կանեմ, հետո շայկայից կտամ այս ամեն ինչը։ Այսպեսի պոլիսի է հետում, նույնիսկ բնական էլ չի այս վիճակը։ Եվ կռիվ է գնում, եթե գնաք դեպի բնությունը, դեպի եղջերուները, դեպի բույվլները, որոնք կոտոշ-կոտոշի տալիս են իրար գլուխ, քեզ ասում են, հեսա մեկը գլուխը ցակ ու ցրիվ կլինի։ Բացատրություն չունեն, նրանք բնականորեն լավ տեսակի ցեղի պահպանման համար են կռվում, որպեսզի մնա մի ղեկավար, երկիշխանություն չլինի, այդ ղեկավարը ինչ ասի, իրանք լսեն։ Իսկ այդ ղեկավարը բնականորեն պետք է լինի որց, ուժեղ, խելոք, պոզերը ավելի ամուր, երկար, ջահել եւ այլն։ Այս ղեկավարը բնության կողմից հոտի ղեկավարն է։ Դե հիմա որ 3 թեկնածու կա հոտի մեջ, տվեք իրար, ով սաղ մնաց կամ ով փախավ, գնաց, ով մնաց հոտի հետ, նա էլ կլինի այս հոտի նախագահը։ Այս բնությունն է։ Հիմա այդ տեղափոխվել է Հայաստան։ Ինչպես կենթանիները չէին հասկանում,
որ կարելի է հոտը կիսել, մի քիչ հեռվանալ, կոալիցիոն կառավարություն կազմել, պետությունը այնց անել, որ խոտը լավ աճի բոլորին էլ լինի, կենդանիները չեն հասկանում այդքան, չէ, բայց մեր մարդիկ հասկանում են։ Հետևաբար նախագահական ընտրությունները վերածվեց ցլակռվի, որտեղ առանձնացան երկու ցուլ, կոպիտ եմ ասում, եւ մի ցուլը, որը որ օրենքով սահմանված կարգով հանկարծ ընտրվեց հոտի կողմից, այն մյուս ցուլի համակիրները ասացին, այդ չեղավ, նորից պիտի ընտրություն անեն։ Մարդիկ էլ մնացին շվարած ու սկսվեց այն, ինչ որ մենք ներկա ենք։ Կամ հոտը պիտի բաժանվի երկու մասի, միտեղ պետքա լինեն մեծամասնությունը, միտեղ փոքրամասնությունը, բայց ոչ բնության մեջ կա, ոչ էլ ՄԱԿ-ի օրենսդրությամբ կա, որ պետությունը կիսվի հենց ընես ներսից, որովհետև մեկը չի ուզում եւ մի քանի հատ համակիր ունի, մի քանի 100,000։ Այսպիսի բան չի լինում, այսինքն եւ բնության օրենքներին է դեմ, եւ միավորված ազգերի կազմակերպության օրենքներին է դեմ։ Դրա համար մենք հոտի մասնակիցներս պտտվում ենք այսպես անհանգիստ ու չգիտենք թե սրա վերջը ինչ է լինելու։ Բայց բնության մեջ եթե այսպես հանկարծ լիներ, կռիվը պետքա լինի կարճ, ընդամենը 1, 2, 3 րոպե եւ որցերը պիտի հասկանան ով պիտի զիջի, ով պիտի փախնի։ Ոչ թե շաբաթներով պիտի կռվեն, այդան հանգստանան, հետո հետ կան, որտեղ հոտը կոչնչանա։ Մանավանդ որ գիշատիչները սպասում են որտեղ կռիվ կա այտենց, որ գան ու իրանց գործ անեն։ Բնության մեջ։ Հիմա մենք նույն դրության մեջ ենք։ Դրա համար խելոք մարդիկ ասում են. հանգստացեք, ախր թշնամիներով ենք շրջապատված, գայլերով, վագրերով, չգիտեք ինչով։ Այս թուլացնում է մեր վիճակը, մեր քաղաքականությունը, մեր տնտեսությունը, ծնելիությունն է քչանում, մարդիկ փախնում են, արդեն անցնեմ մարդկանց հոտին թողնեմ մի կողմ։ Եվ լիքը բաներ են ասում։ Բայց այս մի չեթե բաշին, որը նշանակում է չեթեների մեծը, թուրքական բառ է դա, այսինքն մեծավոր, ասում է չէ, մինչև վերջ պիտի կռվեմ։ Ինչ պիտի անենք, մինչև վերջ ինչ է նշանակում։ Այսինքն մինչև դիմացինի կոտոշը չմտնի իմ փորս, ես էլ մեջքի վրա չպարկեմ ու լեզուս դուրս չհանեմ, կռվող եմ։ Այսինքն չեմ հարգում ուժը, հարգանքը, ընտրությունը, չեմ հարգում այդ։ Այնպես ինչպես բնության մեջ, եթե որցերը կռվում են, մեկը տեսնում է, որ դիմացինը ուժեղ է, մեկը թիկունքը դարձնում է ու փախնում է։ Ելնելով միջև կյանքի վերջ հետևից չի վազում։ Մի 5 մետր վազում է, համարվում է մարտը վերջացած, պարտությունը ընդունված, գործերը վերջացած, ստորագրում են ցուլերը իրանց սմբակներով, բրծավ գնաց, ասում են դե հիմա գնացեք ամեն մարդ գործ։ Այս մեկը մեզի շատ դժվար է ռաստեկե, մի աշկանի ցուլը։ Ասում է, մինչև վերջ պայքարելու եմ։ Ասում ես, հասկացանք, բայց դիմացինը ուժեղ է, օրինական է։ Հիմա ինչ ես ուզում։ Ասում է, չի կարա փորս ծակի, որովհետև մարդու իրավունքի կոմիտեն Եվրոպայի իրան դադի կտա։ Բա ասում ես, շատ լավ, բա հիմա ինչ անենք։ Չգիտեմ, ասում է, թող թույլը այս անգամ իշխի, մի քիչ ժողովուրդը տեսնա թույլը ոնց է կառավարում։ Հետո տեսնենք ինչ կլինի։ Հետո ուժեղին կդնեմ ես։ Սենց հեքիաթների մեջ է։ Ես ձեզ պիտի ասեմ, որ անալիզները, որը ես անում եմ, հիմնականում գիտական հիմունքների վրա է։ Ժողովուրդը, որը շփոթված է հիմա այս պահին, նրանց խոսք հասկացնել չի լինի։ Պիտի հանգիստ, բացատրվի, հեքիաթի լեզվով, որպեսզի ճշմարտությունը հանկարծ ինքը տեսնի, ինչպես երեխային ես վարժացնում, կամակոր երեխային ծեծելով բան կարող եք հասկացնել։ Չի կարելի, երեխային կարող եք հասկացնել, եթե չի դաստիարակվել։ Մեր ժողովուրդը դաստիարակված էր, բայց դաստիարակված մարդը, որ հանկարծ անդաստիարակի հետ մի քիչ ընկերություն անի, կտեսնեք, որ ինքն էլ է դառնում անդաստիարակ։ Դրա համար ծնողները ասում են իրենց երեխաներին. Այս երեխայի հետ չխաղաս,
Ասում են չի, որովհետև ասում են ինքը վատ ընտանիքից է, անդաստիրակ է, չեն թողնում խաղալ։ Այսինքն ոչ իրար հետ հեռուստացույց նայել, ոչ խաղալիքներով խաղալ, որովհետև այդ անդաստիրակ երեխան քիչ-քիչ այս դաստիրակվածին կբերի իրան, հակառակը չի լինում։ Հետ է գնում երեխան, հետ է գնում միշտ դեպի վատը։ Փաստերով եմ ասում, որովհետև մեկը թույլ կտա իր երեխան խաղա հանցագործի երեխայի հետ, հայոյողի հետ, բամբասողի, սուտ ասողի, այնպիսի երեխա ընդունի իր տանը, որը պատերի վրա գրում է, բազկաթոռների վրա, տեղաշորների վրա ցատկում է, բարձերը գցում է գետին, այդպիսի երեխա, որովհետև ընտանիք կընդունի իր տան մեջ եւ թույլ կտա, որ այդ երեխան խաղա իր երեխաների հետ մոտիկություն։ Չէ, ասма չենք ուզում, անդաստիրակ է սա։ Ուրեմն մի օր կարելի է հանդուրժել, դե ընկերը տա քաղաքավարությունից ելնելով, հետո դուք տեսնես, որ այդ երեխաների հետ, այդ երեխաների ծնողների հետ պիտի կապը կտրես, որտեղ այդ մեղավորը ծնողներն են, որ այդ երեխաներին փչացրել են, հետևաբար դու որպես կարգին ծնող այդ ծնողի հետ կապ պիտի չունենաս, որտեղ քո երեխան էլ այդ օրը կընկնի։ Սարան ես ինչ ասում եմ, ճշմարտություն եմ ասում, ովքեր որ ունեն երեխաներ, ընտանիք, բան իմ ասածները գլխով հիմա նստած ասում են ճիշտ է ասում, իրար հետ էլ չվիճեք այդ հաշվով։ Երբ որ սկսվեցին սեպտեմբերի 21-ի ցույցերը օպերայի հրապարակում, դա առաջին իսկ հայտն էր, որ բանդից, աքսորից, ինչ-որ վատ տեղից, քնած տեղից, նախկին վատ բաներ արած մի հատ մարդ եկավ մեր ժողովրդի հետ խաղալու։ Սկզբից պատմում էր, թե եկեք կլաս խաղանք, հետո բանկափլավ խաղանք, հետո գործիկ խաղանք, երեխեք են հավաքվեցին, ասեցին տենաս, էսով է, շատերը չէին էլ ճանաչում, ջահել ջհուլները, ասին դե էսի գիտեք, նստած հելած տղա է, շատ ուժեղ, առաջ նախագահ եղել, հիմա էլ թիկնազոր ունի, հատուկ իրան պաշտպանում են, Մերսեդես են տալի, հարգանքով մարդ է, եկեք ընկերություն անենք հետը։ Եվ հավաքվեցին շուրջը։ Եվ ինչ, սկսեց ինքը խոսել այնպիսի բաներից, որ մարդկանց քեֆ եկավ, սաղ բոլորը երազեցին, ինչ լավ կլինի, եթե այս մարդու հետ միանանք ու սկսենք էս ինչ բաներ անել, ուրեմն, բայց իրանք գիտեք ինչ արի, պարզապես կոմունիզմը անբարոյականության հետ խառնեցին, անեկդոտ կա, չէ՞ տեն, ասում եմ, դու խառնում ես կոմունիզմը անբարոյականության հետ, և այսպես ժողովուրդը փչացավ 6 ամսում, դա մի երկար ժամանակ է, գիշեր-ցերեկ ամեն օր, մարդկա 10 տարում էլ չի փչանա, բայց հազվագյուտ է, բայց այս դրության տեք դուք տեսակ փչացավ, հիմա ժողովուրդը, որը արդեն իր մենթալիտետ ունի ձևավորված հրապարակում, այս հեղինակության կողմից, ինչպես պիտի հետ բերենք, չեք կարող հետ բերեք, որտև ներվային համակարգը խախտված է, գժված է, և շարունակում են գժվացնել, չեն թողնում մի պահ ինքը հասկանա, թե որն է ճիշտը, որն է սխալը, ասում են Ղարաբաղը պիտի տանք, ասում են ոչինչ, լավ կապրենք հո, տալիս ենք, թող տանք, հո կազատվենք այդ թուրք Ղարաբաղցիներից, ասում ես հետո որ Ղարաբաղը վերցնեն, Զանգեզուրն էլ են վերցնելու, ասում են Զանգեզուրն ում է պետք, մենք հո ազատ կլինենք և արդար կլինենք, ինչ ասում ես, պատասխան ունեն, որ հետո էլ ասում ես, բա հետո դու չես լինի, այդ ժամանակ, ասում է, հեչել վեջս չի, այդքան հայ, որ ապրում է արտասահմանում, վատ են ապրում, ես էլ ինձի մահանակալիք էդ Ամերիկա քաղաքական ապաստարանք խնդրի, դե հիմա գնա, Ամերիկա հայեր, քանի որ սաղ էլ ապաստարան ու Հայաստանից ճղած մարդիկ են, չէ, դրանց բան խոսք բացատրի,
պիտի բացատրես, որ ախր ու ինչ ես խոսում, այ տղա, մենք էլ ենք զոհեղե ժամանակին գիտենք զոհի խադրը ինչա, այդ ուտելիքով, բանով մի խապվի, չես համոզի, ինքը հերթի է դրե արդեն իր մտքի մեջ, թե ոնց պետք է Ամերիկա կամ Եվրոպա հասնի, հլնդել փող ստանա, եւ տեսեք շահագրգռվածությունը ուր է հասը, તો Ղարաբաղի Հերդելանիցած Հայաստանի, դե հիմա արի դրան պատմի, որ ես մի ընկեր ունեի Նյու Յորքում, Աշոտ Պողոսյան անունով, նա Հայաստանում էր ապրում 1952 թվին, ծնված, Նալբանդյանի դպրոցում սովորած, շատ ճարպիկ տղա էր, գործարար, այնպիսի բիզնեսներ էր դնում, որ քեֆդ գա, Ուկրաինայում, Մոսկվայում եւ գործարաններ ուներ սեփական ընդհատակյա, այնպիսի հարուստություններ ուներ, հետո տեսավ, որ Սովետ միությունը ապրելու տեղ չի, եկավ Միացյալ Նահանգներ 92 թվականին եւ այստեղ ապրեց 16 տարի, էլ ռելիստետ եղավ, էլ բիզնես եղավ, էլ հողեր առավ, էլ տներ ծախեց, էլ չգիտես ինչեր արեց, վերջը 6 ամիս առաջ ընտանիքին հավաքեց ու գնաց Ղարաբաղ, Ստեփանակերտից 20 կիլոմետր հյուսիս հող գնեց եւ սկսեց զբաղվել ձիաբուծությամբ, գործարան դնել, որպեսզի միս արտադրի Ղարաբաղի համար եւ Հայաստանի համար։ Դե հիմա արի պատմի այդ օպերայի հրապարակում արդեն դաստիարակությունը կորցրած հայրենասերներին, որ սա եք ուզում վերջում լինի։ Եթե դրան եք ուզում, գնացեք Ղարաբաղ, Աշոտ Պողոսյանին տեսեք, ինքը ձեզ կպատմի, սկիզբն ու վերջը, քրիստոնեության մարտավարությունը, եւ իզոր մի ճղեք ձեզ օպերայի հրապարակում պայքար լսելով, որովհետեւ պիտի հասկանաք, որ մարդու կյանքը շատ կարճ է, ինքը պարտականություններ ունի, պարտավորություններ ունի, ինչի նկատմամբ, իր գենի նկատմամբ, որտեղ ինքը տեսակ է պայմանավորվում, եւ այդ տեսակը ինքը իրավունք չունի կորցնելու, որտեղ ոչ ոք թույլ չի տա։ Ինքը այնպիսի ոսկորների ցավ կզգա, հետո գլուխը կպտտվի ու ողնաշարը կայծակի պես կձգեն։ Այսպես ցավերի մասին պիտի խոսած դրանց հետ։ Դե հոգևոր ցավերի մասին չի հասկանում ինքը պայքարը։ Մեր ժողովուրդը հիմա այսպիսի վիճակ եղավ։ Մի անդաստիրակ մարդ բանտից թե ազատությունից, սուր վանքից թե սև շենքից դուրս եկավ հրապարակ եւ մեր երեխաներին փչացրեց։ Սկզբից անմեղ խաղեր էր խաղում, վերջում էլ մահացան մեր երեխաներից մի։ Հիմա ասում է, հերիք չի ասում, ես խաղը մինչև վերջ շարունակելու եմ, վաղը։ Էլի պիտի խաղամ։ Ասում ես, ինչի ես այդ անում։ Շատերը բացատրում են։ Դե ինչ է ուզում ես մարդը։ Էսի հատուկ նպատակով եկել, որ մեր երեխեքին, ժողովրդին փչացնի, որպեսզի երեխաները կռվեն հայրերի դեմ, մեծերը փոքրերի դեմ, տղամարդիկ կանանց դեմ, ընտանիքները կռիվ ունենան միշտ։ Այսինքն ոնց ապրենք, գողավարի թե քաղաքավարի։ Այս վեճն է գցում։ Եվ գցել է։ Ինչ պիտի անենք։ Ամեն մեկս մի գործ պիտի ունենա։ Ամեն մեկս այս սուտը, որը ձնագնդիկ է դարել, պիտի մեկը մի բուռ վերցնի ու այդ սուտը չեզոքացնի, մարսի, համաժողովրդական գործ կա բոլոր ազնիվ հայերի համար, որտեղ մեր եղբայրներն ու քույրերը փչացել են կոմայգում, օպերայի հրապարակում, ընկնելով ինչ-որ մարդկանց ազդեցության տակ։ Հիմա հայոյում են, բերաններից փրփուր է գալի, քարերով ջարդում են, ապակիները, մեքենաները վառում են, ասում են Հայաստանի վրա էլ թքած, ամեն ինչի վրա էլ թքած։ Ինչ պիտի անես սրա,
Մինակ գժի թուղթ չունեն։ Գժի թուղթն էլ այդքան հեշտ չես վերցնի։ Արդեն պրավա ունեն, ավտո են քշում մարդիկ, չէ դա։ Ուրեմն պետք է մի բան մտածվի։ Մտածել ինչ է, իշխանությունները պիտի այս գործին գիտականորեն մոտենան։ Անհատականորեն մոտենան։ Հիմա այսօրվա հաղորդման մեջ ես որոշ այդպիսի փորձեր կան։ Այդպիսի փորձ կամ ավելի ճիշտ ինչի փորձ, ես դա բացատրեցի ձեզ չէ դուք այդ ժամանակ չկայիք, քչերը երևի։ 2006 թվականին մայիսին, երբ Արմավիա ինքնաթիռը Սոչի, Երևան-Սոչի ուղերձի ժամանակ վթարի ենթարկվեց, ես գրատախտակի վրա բացատրեցի օրեր շարունակ, թե այդ վթարը ինչից առաջացավ, ինչն էր պատճառը, որովհետև լրատվությունը նորից նույն ձևի փչացած սկսում էր տարածել, որ իշխանությունները, այս երևույթը, ես այն ժամանակ բացատրեցի օրերով և մարդիկ հասկացան, որ սա մի հազվագյուտ երևույթ էր, որը գիտականորեն այսպես է բացատրվում, և նրանք ովքեր կուզեն արխիվը կա, Լուիս Վորդի, մտնում եք հեռավոր արխիվը, իջնում եք ամենատակը, որտեղ գրված է հին Լուիս Վորդը, հետո գտնում եք 2006 թվականի արխիվը և այնտեղ մայիս ամսվա մեջ կտեսնեք դրած է այդ հաղորդումը։ Մի քանի հաղորդում ժամանոց առավոտի մեջ, որտեղ ցույց եմ տվել ինքնաթիռի տեսությունը, թևերի տակ հոսքը, անձրևի ժամանակ, Սոչի դիսպեչերի խոսք, ամեն ինչ բացատրել եմ, որ ամենաբութ մարդն էլ, որովհետև եթե հասկանալ չգիտի, լիմասացների վրա ասի, վայ, որտեղ ես բացատրել եմ գծագրով, երկրաչափությամբ, ամեն ինչով, օրենքով, գիտությամբ, ուրիշ ձև չկա, ուրիշ հա խոսենք, վերջ չկա, ուրեմն պիտի մարդկանց համոզես, ինչով պիտի համոզես, լեզվով, ստերով, չես կարող, պետք է ուղեղի մեջ տեղավորվի համոզմունքը ճշմարտության նկատմամբ։ Այսօրվա իմ խնդիրը հետևյալն է, ես ձեզ պիտի ապացուցեմ, որ YouTube-ի մեջ սարքած մի հատ ֆիլմ կա, որը հիմքը հանդիսանում ամբողջ պետության դեմ, որ պետության վրա ասեն, նա մարտական զենք օգտագործեց, սպանեց, սադրիչություն արեց, եւ այլն, եւ այլն։ Եվ այդ ֆիլմը, որը կա, հետևյալն է. 5 հոգի ավտոմատներով զինված գնում են հետ, գալիս են առաջ, դիմացի մայթից նկարված է եւ կրակում են հորիզոնական ինչ որ ուղղությամբ։ Եվ քանի որ երեկո է, այդ կրակոցները երևում են էկրանների վրա։ Սա հիմք ընդունելով սխալ են հանում դատախազությանը, որ այնտեղ ասում է, մենք մարտական գնդակներով չենք խփել ոչ մի անգամ, չենք կրակել։ Եվ այդ ֆիլմը ցույց է տալիս նորից, ախ չեք կրակել, բայց ինչ է։ Հիմա տեսնենք այդ ֆիլմը ինչ է։ Որպեսզի տեսնենք ինչ է, ես ձեզ պիտի բացատրեմ AK-M ինքնահարվածը կամ ավտոմատը, Կալաշնիկովի։ Երկու մոդիֆիկացիաները, AK-M և AK-S։ AK-M-ը 7.62 միլիմետրանոց գնդակ ունի, հետևաբար փողը այդքան է, իսկ AK-S-ը 5.45 միլիմետր անցք ունի, այդքան գնդակն է իր։ Ինչումն է տարբերությունը AK-M-ի և AK-S-ի։ AK-M-ը արագահարված, ծանր, ինքնաձիգ է, 30 գնդակով, բայց այնքան հզոր է 7 միլիմետրանոց, 7.62-անոց գնդակը, մեծ է, չէ, որ դա համարվում էր ժամանակին սպառազինությունների մեջ, անհատական սպառազինությունը զինվորի, ամենահզոր զենքը։ Եվ հարվածի ուժգնությամբ, և հեռահարությամբ, և ամեն ինչով։ Դրա համար հեղափոխականները, տերորիստները, չգիտես շուկայում,
AKM-ը լավ արժեք ուներ։ Ինչ թերություն ուներ AKM-ը։ Ծանր էր, արագությունը մի վայրկյանում ամբողջ մագազինը վերջանում էր, ամբողջ պարկուճը։ Այսինքն մատդ վրան չէիր կարա պահեիր, մի անգամից կդատարկվեր կգնար։ Մեկ-մեկ խփելներ շատ դժվարանում էր, բայց հզոր զենք էր, այսինքն մի հարվածով կարող էր մի գնդակով կամ հերթով կարող էր գնացքի գիծը մեջտեղից կտրել։ Այդպիսի սպառազինություն չեն ունեցել ոչ Ամերիկան, ոչ Անգլիան, ոչ Ֆրանսիան, ոչ Իսրայելը, ոչ նրանց ավտոմատ ինքնաձիգները այդպիսի հզորություն չունեին։ Ռուսական AKM-ը Կալեշնիկովի համարում էր ամենաուժեղ անհատական զենքը։ Հետագայում մշակվեց այդ զենքը։ Գտան, որ հարկավոր է մի քիչ ուժը փոքրացնել, վերջո դա հակառակորդի համար է նախատեսված, ոչ թե ինչ-որ տակառներ ջարդուփշուր անելու, այլ թշնամու անձի համար է նախատեսված։ Փոքրացրին գնդակը 5.45 միլիմետր դարձրեցին, որի պատճառով, եթե AKM-ը առաջի տեսակը գնդակի ծանր լինելու պատճառով գնդակի արագությունը փոքր էր, փողից դուրս գալու ժամանակ, այսինքն փողից դուրս գալու ժամանակ նրա արագությունը 750 մետր է մեկ վայրկյանում։ Մեկ վայրկյանում գնդակը փողից արդեն 750 մետր թռնում է։ AKM-ի լավ եմ բացատրում, չէ՞ որ զինվորական պալկովնիկ AKM-ի թռիչքը գնդակը մեծ է, եթե կպավ մարդուն կջախջախի, գնացքի գիծը ջարդուփշուր անում, ռելսա կտրում, բայց մարդուն ինչ կանի, բայց դա հիմա ջախջախելու կարիք չկա գտան զինագործները, որ մի քիչ գնդակը փոքր լինի, մեռնի էլ ոչինչ, բայց ջախջախել, կտոր անել ինչ իմաստ ունի։ Հետևաբար բերենք այն սահմանին, որ կպավ թող մեռնի, բայց թնդանոթի արկի նման չջախջախվի ամեն ինչը ցակ ու ծրի վրլի։ Եվ փոքրացրին AKS սարքեցին։ Եթե AKM-ը թռչում էր գնդակը 750 մետր արագությամբ, հիմա քանի որ այս գնդակը ավելի փոքր է, թռչում է մի վայրկյանում 950-60 մետր AKS-ի գնդակը։ AKM-ը, որը կրակում էր եւ քթից եւ դիմացից բոցեր են դուրս գալի, գիշերային մարտերի ժամանակ անպետք էին, որտեղ մի անգամ կրակես, թշնամին տեղդ կիմանա։ Մի անգամ, որովհետև կրակա դուրս թռնելու փողից։ AKM-ը այդպիսի հատկություն ուներ։ Ցերեկը եթե այդքան կարևոր չի, գիշերվա մարտերի ժամանակ մի անգամից բոլոր կրակակետերի տեղը հայտնի էր լինում։ Իսկ հայտնի անել նշանակում է այդ կետերից, որտեղ ավտոմատներով են կրակում, կգործեն արդեն ականանետները, տանկային նշանառությունը եւ նշանաձիգները։ Ուրեմն բոցը խանգարում է AKM-ին։ AKS-ի մեջ դրեցին փողի ծայրին բոցը կլանող լրացուցիչ փող փոքրիկ, որը իր մասի մեջ է մտնում։ Այսինքն, եթե AKS-ը մութ տեղը կրակես, քեզ չեն հայտնաբերի։ Մինչև հեռադիտակով ուշադիր չնայեն, դա երևացող թույլ կրակը, սիգարետի կրակը, վառիչի կրակը, թե կրակոցի կրակը։ Այդքան առաջ գնաց AKS-ի մեջ։ AKM-ը դուրս եկավ զինանոցից։ Բոլոր զորքերը հայկականն էլ հետը AKS-ով են հիմա զինված։ Հիմա որտեղից է երևում, որ այն 5 հոգին, որոնք կրակում են AKS-ներով, հանկարծ հայտնվում են փողի ծայրերին բռնկուն լույսեր։ Եվ նույնիսկ մի լույս բռնկում է երևում, մի լույս էլ փողի ծայրից մինչև կադրի վերջը ավելի հաստ սպիտակ գնում է։ Այս ինչ լույսեր են։
եւ կրակոցների ձայնն էլ AKS-ի ձայն չի, որը որ լսում եք YouTube-ի մեջ այդ կադրերը լուսաբանելիս։ Ավելի հզոր պայթյունների ձայնն է, որովհետեւ այն կամերան, որը որ նկարել է, պետք է եզրակացնել, որ ժամանակակից տեսախցիկը, որի սիստեմը գոնե, եթե ոչ թե փալ սիստեմը կամ սեկամ, ես վերցնում եմ ամենաարագ սիստեմները, ասենք NTS-ը, National System ամերիկյան, որի կադրերը, նկարահանման կադրերը 29 կադր 97 հարյուրերորդական 1 վայրկյանում կադր է նկարում, այս կամերաները, NTS սիստեմը։ Պալը եւ մյուսը ավելի ցածր են։ Ես վերցնում եմ բարձր նկարող, արագ նկարող կամերան, NTS, ասենք 30 կադր է նկարում 1 վայրկյանում։ Ուսումնասիրենք կամերան նկարող, որը մի վայրկյանում 30 անգամ նկարում է իրադրությունը, եւ AKS ինքնաձիգից դուրս եկող գնդակը։ Կամերան տեսնենք, կտեսնի այդ գնդակը կամ այդ գնդակի արձակած լույսը, որ այդպես երևում է երկար, թե չի տեսնի։ Գիտականորեն, բանաձևով, մաթեմատիկայով պիտի տեսնենք, ոչ թե ես ասեմ, դուք կռվեք, թե չենք հավատում։ Ես ասեմ, դուք ասեք, սադրական բաներ են, սադրիչական բացատրությունները։ Ուրեմն ուղեղները պիտի լարեք, գոնե թվաբանություն պիտի իմանաք, թե չէ որ թվաբանություն էլ չիմանաք, մինակ ասենք, պամիդոր խիար կտրել գիտեք խոհանոցում, թվաբանություն չի, թե խիարը 7 կտոր կանես, թե 8 կտոր։ Պիտի կապ ստանանք նկարող կամերայի եւ կրակող AKS-ից դուրս եկող գնդակի միջև։ Տեսնենք այդ կամերան կամ որևէ կամերա գնդակը լույսի նման ցույց կտա կամ բոցի նման, թե ցույց չի տա։ Որտեւ այս ֆիլմը այնքան աղմուկ հանեց, որ արտասահմանյան կենտրոնները, էլի դդումները իհարկե, կենտրոնները ո՞րն է, Բրայզդյան, Օբեխեզի պետի տեղակալը, թե պետ քարտուղարի օգնականի տեղակալը, թե տեղակալի օգնականը։ Դա պիտի հասկանա, մտքներից հանեք այդ երիտասարդը։ Նա ասկի քառակուսի արմատ լուծել չի իմանա։ Բայց ծանոթ ունի, գնացել հասելանդ է, մի քիչ լալա ունի։ Այդքան բան ոչ մեկն էլ չի հասկանա, բայց ես ձեզ ասում եմ 890 քաղաքի հայերի համար, որ ուղեղներդ լարեք, որ պիտի բացատրեն։ Ինչպես ինքնաթիռինը բացատրեցի Գլենդելի հայերի համար, այն ժամանակ այսքան մեծ չէր։ AKS-ի գնդակը թռչում է 1 վայրկյանում փողից դուրս գալու ժամանակ 950 մետր, ասենք 1000 մետր։ 1 վայրկյանում, 1 միլի վայրկյանում, ինչքան կթռչի գնդակը։ 1 միլի վայրկյանը գիտեք ինչքան է։ Վայրկյանի 1000-րդ մասը։ Այսինքն 1000 միլի վայրկյանի ընթացքում գնդակը փողից 1000 մետր կթռչի, որտեղ ամեն մի միլի վայրկյանը մի մետր է, մի կիլոմետր պետք է թռչի, չէ՞։ Հասկանալի է։ Ուրեմն 1 միլի վայրկյանը վայրկյանի 1000-րդ մասն է, հիշեք։ Գնդակը գնում է մի մետր։ Կա արդյոք աշխարհում մի տեսողություն, մի կամերա, մի գրանցող սարք, որը 1 միլի վայրկյանի ընթացքում նկարանի։ Որովհետև եթե 1 միլի վայրկյան անոց ապարատը, որ պիտի ասի, այստեղ նկարեցի գնդակը, երկրորդ գնդակի տեղը, որ պիտի նկարի, ու պիտի անցնի 1 միլի վայրկյան, այդ ժամանակ գնդակը կնկարի այստեղ փողի մոտ, երկրորդ միլի վայրկյանին կնկարի 1 մետր հեռավորության վրա։ Իսկ արանքում ոչինչ ցույց չի տա։
որովհետև եթե դուք ուզում եք գնդակը 1 մետրի վրա երևա այդ արագության տակ, ուրեմն ձեր նկարող հարմարանքը պիտի ոչ թե 1 միլիվարկյանում նկարի ամեն կադրը, այլ պիտի նկարի 0.1 միլիվարկյան, որպեսզի 1 մետրի վրա 10 անգամ գնդակը ցույց տա շարժվելից, այդ ժամանակ դուք կստանաք գիծ։ Այդպիսի հարմարանք չկա աշխարհում, չկա։ Վիդեոկամերան, որ կարող է շարժվի, նկարի 30 կադր 1 վարկյանում։ Այսինքն, 1 կադրը 33 միլիսեկունդ է տևում, երբ որ NTS համակարգը նկարում է մի կադր, 33 միլիսեկունդ հետո պիտի նկարի երկրորդ կադրը, 66 միլիսեկունդ հետո երրորդ կադրը պիտի նկարի։ Հիմա տեսնեք գնդակը, որը դուրս է գալի AKS-ի ծայրից, առաջի կադրի վրա բռնեց, ենթադրենք, փողի ծայրից դուրս է եկել։ Երկրորդ կադրը, որ գալիս է գնդակը նկարելու, 33 միլիսեկունդ հետո պիտի նկարի։ Գնդակը, որը շարժվում է 1 վարկյանում 1 կիլոմետր արագությամբ, կթռչի 33 մետր արդեն, որովհետև անցել է 33 միլիվարկյան, միլիսեկունդ, քանի որ ինքը 1 միլիսեկունդում անցնում էր 1 մետր, պիտի լինի 33 մետր հեռու փողի ծայրից։ Եվ այստեղ նկարող կամերան, որտեղ ինքը փողն է ցույց տալի, չէ, եւ փողից մի մետր հեռու, այդ նկարի մեջ այդպես է երևում, այդ գնդակին երբեք չի տեսնի երկրորդ անգամ։ Ինչ ուզում է լինի, ուզում է իրար հետևից գնդակները դուրս գան։ Հասկացաք, կարծում եմ հասկացաք, որովհետև գրանցող NTS համակարգ նկարողը չի կարող, որովհետև ոչ թե ինքը թղթի պլյոնկա է, որը պիտի նկարի, որովհետև կան զգայացունց բաներ, նյութեր, որոնք հնարավորություն ունեն 1/1000-րդ, 1/20000-րդ վարկյանի նկար հանել, բայց կամերաները չունեն, մանավանդ մուվի նկարողները չունեն, ստատիկ նկարողները քաչ կարող է անեն։ Նկարում է, չէ, ինքը բռնի տարածության մեջ, բայց գնդակ չի կարա նկարի, էլի չի կարա, որովհետև արծաթի օքսիդի գրանցման հատկությունը, որը որ կա բանի մեջ, լենտայի վրա, որը որ նկարում են հին ապարատները, միևնույն այդ զգացողությունը չեն կարող ապահովել։ Իսկ մեր մոտ, եթե նկարվի այն հին ժամանակվա լենտերով, որով կինո էին նկարում, այնտեղ էլ կադրերը արդեն քիչ են, 1/20-րդ, 20 կադր 1 վարկյանում, այսինքն մի կադրը, որ նկարեց, երկրորդ կադրը պիտի նկարի 50 միլիսեկունդ հետո։ Եվ եթե նույնիսկ այս արագության տակ, որովհետև արծաթի օքսիդով պատածան ավելի զգայուն է, քան թե կամերայի NTS սիստեմի մեջ գրանցող NTS չուստվի զգայությունը, այդ դեպքում 50 միլիսեկունդի դեպքում մի հատ բռնեց, երկրորդը 50 մետր հեռավորության վրա այդ գնդակը չի երևա։ Ուրեմն ոչ հին կամերաները, ոչ նոր կամերաները, ոչ էլ ապագայում, որովհետև մի նկարող սարք գնդակը կբռնի, որպեսզի տեսնես, թե ինչպես փողի ծայրից դուրս եկավ եւ սպիտակ լույս գծեց։ Կամ փողի ծայրին մի գունդ լույս երևաց։ Չես տեսնի տեսման։ Ինչու չես տեսնի փողի ծայրի այդ լույսը, որովհետև այդ լույսը, որը որ նկարել են այդ ֆիլմի վրա, պարզապես մարդիկ տեղյակ չեն եղել։ Գիտեք ինչի, ժուրնալիստ են, ինչ-որ ֆոտոշափերով խաղացող են, կամպյուտեր իմացող են, երեխաներ են, ջահել ջուհուլ, բայց չգիտեն ամեն ինչը, ինչպես կարող է իմանան, ու ես իմ նման բացատրեն, ինչ գիտեն գնդակի ինչ արագությամբ է շարժվում,
AKM-ս որն է, AKS-ս որն է։ Որտե՞ղ է պետք իմանան, բայց կոմպյուտերի վրա խաղում են, մի հատ ֆիլմ դիր, կկպցներ իրար կսարքեն իրանց խելքով, բայց չգիտեն որ էդի գբռնեն իրանցից խելոքները։ Երկրորդը նայեք, այն գիծը, որը որ տեսնում ես, նախ ասեմ այդ բոցա երևացող բոցերը, որ նկարած է փողի վրա, երբ որ զում անեք, մեծացնեք, կտեսնեք կետերի քանակը։ Բացի դրանից AKS-ի վրա հատուկ սովետական միության աշխարհի զինագործները մտածեցին կրակելու ժամանակ զինվորի տեղը մթության մեջ բոցի պատճառով հայտնի չանել։ Սա պետական զինագործության մեջ մի հատ կարևոր նշանակություն էր։ Որովհետև դա նշանակում է, որ թշնամին արդեն քեզ կտեսնի։ Դրա համար մտածեցին բոցա դուրս գալի, չէ, փողի ծայրից։ Բոցա հանգցնող, փակող հարմարանք, որը բավականին ծանր, եթե նայեք այդ ավտոմատների ինքնաձի կտեսնեք փողի ծայրին, մի բան էլ է դրած լրացուցիչ, որը դուրս եկող կրակը, լույսը կլանում է եւ նայեք չեք տեսնի ոչ մի կրակ, ոչ մի բան։ Այդ հարցն են լուծել։ Սա իհարկե այս նկարող ֆոտոյով, այս ֆիլմը սարքողները չեն իմացել, այդ ինչ որ ես ասում եմ, որովհետև իրանք էքսպերտ չեն, որ ասում են դա կրակումա պիտի լույսը երևա, էլի։ Այդ մեկ։ Երկրորդ, գծած լույսը ավելի հաստ է, քան թե AKS-ի գնդակի տրամագիծը։ Մոտավորապես 5 անգամ։ Չափեք 5 անգամ այդ գիծը, որովհետև իրենք Photoshop-ի մեջ կոմպյուտերային ծրագիրը չեն հասկացել, որ ինչքան վրձինը պիտի դնեն սպիտակ գծով, որպեսզի երևա դա։ Մտածել են, որ թող լավ երևա, էլի ինձ յուղոտ գիծ երևա, որ ինչքան մարդ նայ ասեն, ախ դուք մարտական պատրոններ եք օգտագործել։ Եվ երկրորդ, հիմա կոմպյուտերշիկներին եմ ասում, որոնք համակարգիչների վրա աշխատում են։ Դրանք, որոնք հիմա աշխատում են համակարգիչների վրա, իհարկե չգիտեն, թե Bill Gates-ը այդ պատանին, որը ստեղծեց Windows համակարգը, դրանից առաջ assembler համակարգեր գոյություն ունեին։ Ինչպես գծել քառակուսի, ինչպես գծել մակերես, ինչպես գծել ընդհանրապես գիծ, ինչա գիծը մաթեմատիկայում կոմպյուտերի մեջ։ Եթե երկրաչափության մեջ գիտենք, որ գիծը դա կետերի երկրաչափական հաջորդականություն է, կետերի, ինչ բան է կետը։ Կետն ինչ բան է բա։ Պիտի մի բան ասեք, կետը մակերես չունի։ Բա որ կետը մակերես չունի, ինչ է։ Կոորդինատ է ուրեմն։ Okay, մաթեմատիկայում ասում ես։ Դե հիմա որ կոորդինատ է, կոմպյուտերի մեջ ոնց թվերի տեսքով հասկացնենք, որ մակերես չունի։ Ասեցին պետք է մակերես ունենա կետը։ Եվ գիծն էլ պիտի մակերես ունենա։ Չնայած իրականում գիծն էլ ասում ես կետերով կազմված մի հաջորդականություն է, որ մակերես չունի։ Եվ համակարգիչի մեջ, որպեսզի ծրագրամ ծրագրավորեն եւ հետագայում կարողանան գծեն, հասկանան, տեսնեն ինչա, ընդունեցին մի բան։ Նախ մաթեմատիկորեն ձևակերպենք, գրաֆիկորեն։ Կետը մի հատ ձևակերպենք եւ ձևակերպեցին, որ կետը դա մի շրջան է, որը մակերես ունի։ Եթե հանկարծ դա չձևակերպեին համակարգիչների մեջ, assembler լեզվով եւ այլն, նախնական լեզուներով, կոմպյուտերային բանը չէր զարգանա։ Հիմա այս վիճակում չէ՞ որ ինչ-որ մի քանի տգետներ նստած արագ-արագ տպում են, ինչ-որ քլիկ են անում մաուսով բանով։ Դուք պիտի նայեք, ովքեր ստեղծեցին, այդ որ դուք sense խաղում եք, եւ ինչ նախապայմաններով ստեղծվեց դա։ Ուրեմն կետը դա շրջան է, որը մակերես ունի բանի մեջ։ Ինչ բան է գիծը։ Պրոգրամը ասում է, գիծը դա երկու կետերի միացման, որտեղ
անպայման շրջանագիծով պիտի գնա։ Այսինքն շրջանագիծը, եթե կոմպյուտերի մեջ այստեղ նկարեցիր, հետո շարժեցիր կողք, կոորդինատը փոխեցիր, հետո էլի շարժեցիր, այսպես կետերի բազմությունը, դա կլինի գիծ։ Բայց կոմպյուտերի մոտ ասում է, ոչ թե թերություն ասում է, այդպես պիտի լինի։ Այս գիծը, որ դու գծել ես կոմպյուտերի վրա, երկու գլուխներից անպայման կիսաշրջաններ ունեն։ Հասկացաք, չէ՞, որովհետև շրջանաձև կետը, ահա նկարեց կոմպյուտերը, հետո տեղաշարժում է, երկրորդ տեղն է նկարում, երրորդ, չորրորդ, հինգերորդ, բայց առաջի շրջանը, որ տարածության մեջ է, հարթության վրա, ինքը կիսաշրջան է երևում։ Ոչ թե երևում է կտրված գիծ, որը մենք սովորաբար երկրաչափության մեջ կիրառում ենք, ինքը երևում է կիսաշրջան։ Այսինքն ցանկացած գիծ, որը կոմպյուտերը գծում է, ֆոտոշոփերում, պարզ տեղերում, բայց հետագայում բարդ ծրագրերով դա վերացրեցին, այսինքն ոչ թե գիծ գծեցին, այլ գծեցին ուղղանկյունի, տեսեք ինչեր եմ ասում։ Բայց այն բանը, որ օգտագործում են այս սիրողները, գիծ որ քաշեն ինչ որտեղից բրաշ անեն, վրցինը կլոր է։ Քաշեցին, կեսակլոր վերևն է, կեսակլոր ներքևն է։ Ինչքան փոքրացնեն այդ շրջանի շարավիղը, այնքան գծի կնմանվի, բայց որ հաստ գիծ քաշեն, կտեսնեն, այս ինչ է, երկու ծայրերից կիսաշրջան։ Այս սպիտակ ճառագայթը, որը դուք տեսնում եք, այդ կադրերի մեջ, երկու գլխից կիսաշրջաններ ունի։ Այսինքն դրած է կադրի վրա, ֆոտոշոփով, քաշած է գիծը, կամ բերած փեստը արած գիծը ինչ որտեղ, բայց այդ կիսաշրջանները իրանք չէին կարող վերացնեին։ Այդ վերացնելու համար իրանք պիտի մի հատ ուրիշ կիսաշրջան սև գույնի դնեին, բայց քանի որ կետը սև նույնպես կիսաշրջան է, էլի չէր ծածկելու։ Այս անգամ փոս կառաջացնել այս ուղիղի մեջ հակառակ կողմից։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Այսքան բանը իհարկե սարքողները այդ ֆիլմը չգիտեին։ ԱԿՍ, ԱԿՄ, գնդակ, արագություն, նշանառություն, NTS-ի համակարգեր, մի րոպե, մի վայրկյանում քանի կադր է գնում, գնդակը կերևա, թե չի երևա, ինչու պիտի չերևա, բոցը պիտի երևա, թե չերևա, ինչու պիտի չերևա, այս բոլորը չգիտեին։ Ու այս սիրող մակարդակը հանկարծ ֆիլմը հանե։ Այս ֆիլմի ձեռը կրակնանգի ամբողջ հայ ժողովուրդը։ Տեսաք, ոնց մարդասպանները 5 հոգի կրակում էին ժողովրդի վրա։ Իշխանությունները, զարմանում եմ այս իշխանությունների վրա։ Ես, բալավ այդ սաղ գյուղում մի ասма Նաջարյանը հիշում է ոսկե ցլիկի մեջ։ Մի կենթանի շոֆեր չկա արմոյի նման, թե սաղի մեջքին բանկայա քաշած աղ փնտրելու մրսածության պատճառով։ Բա մեկը չկա է Հայաստանում, որ այս ֆիլմը դնի եւ ասի սենց բացատրի։ Չէ, արտասահման պետք է ուղարկեն։ Էքսպերտիզի։ Ոնց որ գլուխները տանում դնում են դռան արանքը։ Արտասահմանն էլ հանկարծ որ ասի, այս ֆիլմը ճիշտ է, ոչխարի նման, ասես պիտի նայեն գետին։ Արտասահմանը պիտի ասի։ Արտասահմանն էլ տեսնում եք ինչ վիճակի է։ Դու քոնը հարգելի հայկական պետություն, քո մասնագետները, Մերգելյան ունես, ինժեներներ ունես, տո հա ունես, ճիշտ է վերջին տարիներին պետական կառավարման մեջ մտան պատմաբաններ, բանասերողներ, չգիտեք ինչեր, բայց ռազմավարության, գիտության կիրառությունը պետք է, ակադեմիա ունես, մի հատ դիր ասա, այս ֆիլմը նայեք, 170,000 ինտերնետից օգտվող ունես, բայց գյուղում մի հատ կենթանի մարդ չկա, որ դնի ու սկսի մարդկանց բացատրել, որ այս ֆիլմը ոնց է սարքած, որ էդի կուլ են տալիս ինտերնետի մեջ, նորանոր միամիտներ, ու ասում են, տեսակ ոնց սպանեցին իշխանությունները, այդ որ ցույց են տալի, որ իբր թե ոստիկանները պաշտպան, սա սուտ է, իրանք են սադրան, եւ այս ստերի դեմ պայքարող չկա, մի քանի խոսք Հայլուրի մասին,
Ընդհանրապես լրատվության մասին։ Վատ լրատվությունը ավելի լավ է չլինի։ Եթե Ազատություն ռադիոկայանը դրած խզարումը ստերով, հայ լուրը իրավունք չունի սուտ խոսալու, կամ վատ ճշմարտություն նկարագրելու, որովհետև հայ լուրի պետական ինֆորմացիոն ծառայությունները շատ վատ վիճակում են գտնվում։ Այդ գալստուկները կապած, ձգված, կլոր խոսանը ժողովրդին վանում է, որովհետև պիտի իմանաս ինչի մասին ես խոսում, ոնց ես խոսում, ճշմարտության թելը չկորցնես, որովհետև իշխանության ներկայացուցիչ ես դու, իսկ իշխանության ներկայացուցիչը չի կարա իշխանությանը գովա, էդի պիտի հասկանան այն լրատվամիջոցները, որոնք իշխանություն են ներկայացնում։ Նրանք պիտի ավելի ժուրնալիստիկայի օրենքները օգտագործեն, ճշմարտությունը դնեն սեղանին, այդ ժամանակ ժողովուրդը քոնն է։ Բայց այն մեթոդները, որ կիրառում է հակառակորդը, բամբասանք, ծաղր, ձևեր, խնդալներ, բաներ, պետական լրատվությունը չի կարող օգտագործի, իրավունք չունի։ Նա պիտի դառնա անաչառ եւ այն լուրերը, որը տալիս են այդ ծաղրողները, ինքը պիտի տա եւ ինքը չի պիտի գովի պետությանը, որովհետև վատ գովալու դեպքում, ինչպես տեսնում եք հայ լուրից, ժողովրդի սիրտը խառնում է, որովհետև կատարումը սխալ ձևի վրա է դրած։ Եվ պետական լրատվությունը փաստորեն հատակի վրա ընկած է։ Իսկ բոշու բոզուկները, ծաղրողները, ծիծաղողները, սուտ ֆիլմեր հանողները բան, ծաղկում են ժողովրդի մեջ, YouTube-ներում, ինտերնետներում, եւ ծաղկում են, էնելիս ձև են ծաղկում, որովհետեւ պետության մեջ, հենց պետության մեջ, լրատվության մեջ գտնվում են հայ ժողովրդի հակառակորդները։ Եվ գիտեք ինչ ձև են անում, ասենք նստած է, այս լուրը պիտի կարդա, լուր կարդացողը, այն որ հրաման է տալիս, որ էսի կարդա, հենց նա ապակողմնորոշիչ է, բայց խափում է, ասում է, այստեղ Սերժ Սարգսյանին չես գովացել, բա ոնց կլի, ժողովուրդը ինչ կկարծի, բայց ոչ մեկի մտով չի անցնում, որ գովալով Սերժ Սարգսյանին, այդ տղայի բերանով, այս մարդու խորհրդով, ժողովուրդը հիասթափվեց։ Եվ այսպես հայ լուրը կամ պետական հաղորդումները դառնում են անբարո եւ անիրական։ Նայեք հայ լուրին ով է հավատում։ Ոչ մեկը չենք լսում, զզվում ենք։ Ով է սիրում են հայրենիքը, իշխանությունը, փորձում են փրկել իշխանությունը, հայրենիքը, հայ լուրին ատում են, որովհետև հայ լուրի մեջ էլ պիտի նայել ովքեր կան։ Ինձ հարց էր տրված այստեղ։ Ժամանակը անցավ էլի, բայց ահագին բան սովորեցի ես։ Բարին ընդ ձեզ, հարգելի Քիրեմիտ ջան, երեկվա նամակն է, Լիանան է գրում։ Խնդրում եմ հայտնեք ձեր կարծիքով ինչու Արմեն Այվազյանին չեն ներգրավում ակտիվ քաղաքականության մեջ։ Իմ կարծիքով ձեր նման հայրենասերները, ես եմ հայրենասերը, նոր իշխանություններին ինչ ասեցի։ Հայրենասերները այս պատասխանատու ժամանակահատվածում չպետք է սահմանափակվեն զուտ մեկնաբանություններով։ Տեսակ ավտոմատն էի քաշե պատմում, մեկնաբանություն էի անում, լոլո էի կարդում, գործնական աշխատանք եմ արել, չէ։ Մտել եմ համակարգիչի մեջ, այդ կադրը նայել եմ, տեսել եմ ինչ կոորդինատներ ունի, դիամետրը ինչքան է, NTS-ի նկարած է, թե հետո վրան է նկարած։ Ես ինչ մեկնաբանություններ են, լոլո եմ արել։ Հետո հետաքրքրվել եմ, չէ, ոնց չեմ հնարում։ AKM-ի, AKS-ի, ամբողջ ռուսական սպառազինություններն եմ նայել։ Ոնց կլի տես, մի անգամից նստեմ ու սկսեմ խոսել։ Պիտի ձեզ բացատրեմ, ոնց պիտի խոսեմ։ Թե գալստուկովս պիտի սես զարմացնեմ։ Չպետք է սահմանափակվեն զուտ մեկնաբանություն։ Չկարծեք, թե չեմ գնահատում ձեր ինքնաբուխ հայրենասիրական աշխատանքը։ Լավա շուտ ասեցիր, թե չէ շատ զայրացել էի։ Հիմա հանգած Լիանա չմտածեք,
Պարզապես տաքացել եմ դրա համար։ Ես ձեր նամակը ձեռս ընկավ։ Ես գրում եմ Հարավային Կորեայից, լավ, եւ հավաստիացնում, որ քիչ չեն ձեր կարծիքների համախոհները։ Շնորհակալություն, որ ձեր լավատեսության բարձր եք պահում հայության հաղթական ոգին։ Այս մեկը ասում է դուրս շատ եկավ։ Մեծատառերով էլ գրած է։ Ես էլ եմ շնորհակալ, ուրախ եմ, որ նայում եք, իհարկե, ապրեք եւ այլն։ Միրհանը գրում է. խնդրում եմ ձեր կարծիքը այն մասին, դուսակալ ինձ վրա արդեն բան են հաղորդավարական նալոգ են դնում նայողները, ինչքան քաղաքները շատանում են, հիմա պատմեք, թե էս ինչ բան է, հիմա ձեր կարծիքը, բա մեկը հարցնի ձեր կարծիքն ինչ է, դուք ունեք կարծիքներ հայտնելու լավ տեղ, կոմենտարիների տեղ ունեք, Այնտեղ ձեր կարծիքներ ասեք, հիմա ինձ կարծիք եք ուզում, ես ինչքան հնարավոր է կարծիքավոր թափում եմ ամբողջ աշխարհում, բայց տեսնեմ ինչ կարծիքա, որ ինչ որ չեմ ասել։ Իմիջայլոց ինչ շատ օգնում է Տիգրան Կարինյանցը, շատ է օգնում, Բերլինում նստած բունկերում, եւ Տիգրան, բանի Հիտլերի բունկերում ես նստեք բաներով, այս կոմպյուտերներով զինված ամեն ինչով, որովհետև ինչ որ մեկը մի բան գրում է, չէ՞, ես էլ լուրջ չունեմ, թե ես այդ բանի մասին երբ, ինչպես եմ խոսացել, երբ եմ խոսացել, կամ ոնց եմ խոսացել։ Հանկարծ երևում է մի հատ նամակ, որտեղ ասում է, ասենք թե ինձ ասում են, թե այս թեմայի վերաբերյալ որևէ բան, մեկը Տիգրան Կարինյանցը Բերլինից մտնում է, ասում է, այդ թեմայի այս ինչ բանը, այս ինչ թվի, այս ինչ օրվա հաղորդման մեջ է։ Այ քեզ ֆենոմեն։ Ես չգիտեմ իհարկե, իմ հաղորդումները ոչ վերնագրված են, ոչ թեմատիկայով, ոչ մի բանով։ Պարզապես իրար հետևից կենթանի խոսքի փոխարեն, Քրիստոսի լեռան քարոզի փոխարեն, նայներ չէ, բերանացի խոսում, գրավորներ չէր թողում, կամ վիդեոֆիլմեր չէր թողում։ Ես էլ խոսում եմ, ով ինչ բռնեց, չնայած ձայնագրվում է, բայց ես տերը չեմ այդ ձայնագրությունները։ Ես չեմ վերադառնում այդ ձայնագրությունները նույն մի անգամ նայեմ, թե ինչ եմ խոսացել։ Անհնար է, ես բանավոր եմ խոսում։ Բայց մնում է այդ խոսքը հնարավորություն է տալիս, որ մարդիկ երկար ժամանակ նայեն։ Հիմա Տիգրան Կարինյանցը ամբողջ արխիվը անգիր գիտի, որ նույնիսկ ինձ ասում է, թե այս ինչ բանը չկա, այս ինչ բանը 2006 թվականի հուլիսից մինչև սեպտեմբերի բա ուր է դրան։ Ես էլ ասում եմ, «Յա, ո՞ց է չկա, կնայեմ, հետո կդնեմ»։ Ուրեմն պիտի գտնեմ, դնեմ, որովհետև Տիգրան Կարինյանցը արդեն քննում է, ՕԲԽ-ի պետի տեղակալ է եւ ինձ ասում է, «Ուր են բա այս տեսաժապավենները, որ խոսել ես»։ Ես էլ պիտի ենթարկվեմ։ Զգում ես տղան հետաքրքրված է եւ աշխատում է։ Հիմա այս տեսակի հարցեր որ գալիս են, Տիգրանը մեջ է անգնում ու ասում է, «Էս ինչ բան է, էս ինչ տեղն է, գնանա, յանի նորից գործ մի բաց իմ վրա, որ ես նորից սկսեմ այդ թեմաները»։ Միրանը ինչ է ուզում, տեսնեմ։ Խնդրում եմ ձեր կարծիքը այն մասին, որ մեր ազգի մեջ կան շատ մարդիկ, որոնց երևի որոնք պատրաստ են զիջել Արցախը մի կտոր հացով եւ առանձնապես Լոս Անջելեսում։ Ճիշտ, ասինքն Լոս Անջելեսում ապրող հայերը Արցախը մի կտոր հացով որ զիջում են, այդ պետք է համարեք, որ շատ է լավ գին են տալիս մի կտոր հացով։ Բա ոնց։ Բա որ առանց հացի փշուրանքի ասեն, պետք է մեզ թե չէ։ Լոս Անջելեսի ոչ մեկի վեճնել չի, այստեղ ծվարած են մարդիկ, որոնք սրտերը բռնած ցավում են հայրենիքի համար, ճար չունեն ձեռները։ Նրանք, որոնք հայրենիքին պետք է հայոյեն, նրանց փող են տնում, սնունդ են տալի, հաց են տալի, հեռուստաժամ են տալի, ասում են մինակ հուպտուր վայրահաճությունը, որպեսզի աշխարհի մասշտաբով մենք բան անենք, կարծիք ստեղծենք, որ այսօրվա իշխանություններից գոհ չեն ոչ միայն Հայաստանաբնակները, այլև Լոս Անջելեսում եւ ամբողջ աշխարհում ապրող հայությունը, հետեւաբար նոր իշխանությունները, նորը չէ, որ նորը անտրվել, պիտի հեռանան եւ իրաց տեղը զիջեն հին իշխանություններին, Լևոն Տեր-Պետրոսյանին, տեսեք ինչեր է դուրս գալի, եւ սրան միացել են Լոս Անջելեսի ծերերի մի խումբ, որոնց ղեկավարում են
հաղորդավարներ փող են ստանում այդ ծերերի կենտրոններից, երբ պետք է լի սուլում են, ասում են ծերեր մի քանի հազար, եկեք էս ինչ տեղը, համեն լավ կլի ձեր համար։ Սրանք էլ գալիս են։ Իսկ այդ ծերերն ովքեր են, մեծամասամբ նրանք են, որոնք որ սովետական Հայաստանում զբաղեցնում էին կառավարական, կագեբեական, պաշտոնական, մեջտերը կան ուսուցիչներ, գիտնականներ, բայց հիմնականում լավ փախած հայրենիքից հիմա էլ այստեղ համ թոշակ ունեն, համ էլ ծերանոց չեն դրան, գալիս են առավոտը ժամը 7-ից մինչև 1-ը 2-ը պարում, երգում, հաց են ուտում, քեֆ, ծրի, ուրախանում են, էսի կոչվում է adult center, բիզնեսի նման, բիզնեսը, պետությունը ֆինանսավորում, որ ծերերը տանը չտխրեն, սրանք ինչ տխրեն, գալիս են ուրախ երգում, պարում են, բայց ստե նաև ունեն զբաղեցնողներ, զբաղացնում են իրաց, արտասանում են, երգում են, հեքիաթներ են պատմում, բան, այդ զբաղացնողների մեջ մտած այս հաղորդավարները փող են ստանում, չէ՞, կենտրոններից։ Հենց այդտեղ այս ծերերին բռնում են, այսինքն լուրերել են հաղորդում, որ ախ, այս մեր Հայաստանի վիճակը, տեսեք ինչ վատ է, այս իշխանությունները կերան մեր ժողովրդին, եւ ասես պրոպագանդա է դու։ Ուրեմն այս կենտրոնները, որտեղ հավաքվում են, պրոպագանդայի տակ են, պրոպագանդիստների, պրովոկատորների միջոցով, որոնց դուք տեսնում եք Հոլիվուդի Little Armenia-ին, որ ասում են հեռացի, դու սենց են, այսեն էլ իրանց ժողովուրդն է։ Բայց Լոս Անջելեսի հայությունը, որ հացով կծախի Ղարաբաղը, այդպես բան չկա։ Լոս Անջելեսում կան շատ պատվարժան, խելոք լավ մարդիկ, որոնք նույնիսկ իրենց պատիվը չգցելու համար այդ ծերերի մանկապարտեզել չեն եթում, որ հանկարծ դրանց չխառնվեն եւ իրենց դաստիարակները չլինեն նունեները եւ անահիտները։ Հասկանում եք, այդ մարդիկ չեն եթում։ Ասում են պետությունը ափսոս է։ Հենա կմնանք տանը թորան հետ կամ ընտանիքի հետ մի բան, ինչ, պարապ ենք, ինչ ենք, կան մեզի տնից ավտոյով տանեն, թե պիտի նստեք, հիմա էլ երգեք։ Դե որ երգեցիք, հիմա մարզանք արեք։ Հետ արեցիք, դե հիմա տելևիզոր նայեք։ Դե հիմա ձեզ ավտոբուսով կտանեն տուն։ Հա, հի, ու այսքան բան։ Այսինքն, այն ինչ որ օպերայի հրապարակում կատարվում էր զոմբիացման մեջ, նույնը կատարվում է այստեղ։ Միայն այն տարբերությամբ էլի ուտելիք են տալի, ավտոյով բերում են, իրար հետ հաղորդակցվում են, երգում են, պարում են, մեկը գալիս է հրավիրում են, դհոլա նվագում, զուռնայա փչում, դա կոչվում է կուլտուրական միջոցառում։ Հանդիպում հայ մշակույթի գործիչների հետ, մշակույթի գործիչներին $100 ծերերը ուրախանում են։ Մշակույթի գործիչները այդպես են միշտ ծերերի մանկապարտեզը ընդել նվագում են աղթամար եսի ինչ որ գուսանական երկեր 100 են ծերերն են ուրախանում, բայց այս ծերերի մարտական վիճակը, երբ որ պետք եղավ զորավիկ եղել իշխանությունների քանդմանը, սուլում են, կանգնում են, պլակատները ասում են վերև բոլորը տնգում են վերև։ Հիմա ինչ ծրեք, դրոշակներն ու ցուցանքները ինչը ծրեք, չեք տեսել այդ ֆիլմերը։ Ինչը ցնում են։ Ով է սարքել այդ պլակատը ծերի համար, ձեռքը տվե, ինչա դու կարծում ես, այս ծերունին պլակատ պիտի սարքեր տունը, որ այդ օրը գար ցույցի, դե մտածեք էլի, ուրեմն մի հատ խումբ կա, շատ քիչ թվով մարդիկ, որոնք ֆինանսական դժվարություններ չունեն այդ հարցում, լավ ֆինանսավորում են, կազմակերպում են համաշխարհային մասշտաբով հայության դժգոհությունը սեփական իշխանություններից։ Եվ այս ինչ որ տեսնում եք դա, ուրիշ մի բան չկա։ Եվ այս ինչ որ գրել է Միրանը, մի կտոր հացով կփոխեմ բան։ Ես ձեզ արդեն լավ բացատրեցի, կարիք չունեք հասկանում։ Մենք հիմա այնպիսի հայեր ունենք, որոնք հիմա որ մեզ հետ խոսեն, կապացուցեն եւ այն ջատագով, ձեռքով, ոտքով կապացուցեն, որ աշխարհում ամենաճիշտ բանը հայրենիք չունենալն է։ Կապացուցեն, որ մեռնելուց արդար գործ չկա։ Ինչ ուզես կապացուցեն։ Կապացուցեն, որ Լևոն Տեր-Պետրոսյանը մեր փրկիչն է, որը կարող էր իր հանգիստ անցկացներ, իր 63 տարեկանը
կարող էր վայելել, ոչ մեկը չունի տես փառավոր կյանք, լիքը փողեր ունի, տուն ունի, որ ոչ մեկը չեք կարող ունենալ, նույնիսկ աղետի գոտի երազողները չեք կարող ունենալ 1001 տարի անցնելուց հետո, թոռներ ունի, տղեն ֆրֆռում աշխարհում, կապիտալներ ունեն, ինքը ծիրանի բաղ ունի, հետո սալորի, դեղցի, ինքնա ջրում, պահապաններ ունի, կոմունիզմը գալաթ արել, բայց, տես այդ դիմացինը ձեզ կբացատրի, բայց ինքը հանուն իր ժողովրդի սիրուն վեր կացավ, այդ ամենը մի կողմ դրեց եւ մտավ հրապարակ, որպեսի փրկի Հայաստանը, իսկ դու ընկել ես այդ Ղարաբաղցիներին ես պաշտպանում։ Եվ դու որ էսի լսես, ի՞նչ պիտի ասես։ Ճիշտ ասում, չէ։ Դու պիտի բռնես սուտը։ Այդքան կարողություն ունես, որ այդ մարդը, որ այդքան տրամաբանական բացատրեց Լևոն Տեր-Պետրոսյանի զոհողությունների արժեքը, դու հնարավորություն չունես ասես, ինչա կանգնած այդ զոհողությունների հետևում, չես կարող ապացուցել։ Հետևաբար ինքը հաղթանակով կգնա հաջորդի վրա, հետո նրա վրա, ոչ կասի, ինչա դու հավատում էիր այդ սոված Գեղամյանին, որ ուզում էր կշտանար բան, մեր այսօրվա նախագահության թեկնածուն Լևոն Տեր-Պետրոսյանը, համ կերածա, համ խմածա, համ կշտացածա, համ նախագահ ընտրվել է 2 անգամ, ամեն ինչ էլ ունի, բայց սիրտն է ցավում, հայ ժողովրդի համար է սիրտը ցավում, էսի լսելուց հետո, որովհետև մեկը Սերժի կամպեյնից, Քոչարյանի բարեկամությունից, հայ ժողովրդի մտավորականներից, այս ճառը որ լսի, պատասխան ունի, թե գլուխը կախ պիտի հոհո ասելով ասի, ճիշտ ես ասում էլի, գոնե ես ձեն չհանեմ, եթե դեմ չեմ Լևոնին, Սերժին էլ դեմ չեմ, Լևոնին էլ դեմ չեմ, ոչ նրան եմ ուզում, ոչ նրան, ասում են, հա, տենց եղի, գնային կողմ, մի խանգարի, ոտի տակ մի ընկրի, հաջորդը, դու ինչ ես կարծում, Լևոնի արածը ճիշտ էր, թե սխալ, սխալ էր, ինչի, որովհետև ինքը պիտի չգար ընտրությունների, որովհետև ցուրտի մութ տարիներ էր անցկացրել, հետո ինքը կանգնացրել էր գործարանները, հետո Ղարաբաղ, ասես կպատմի այս թույլը, որը իշխանություններին է պաշտպանում, իսկ ելմույսը կային է, դե հիմա ինձ լսի, Լևոնը ճիշտ է, ցրտի մթի մեջով անցկացրեց ժողովրդին, դե գիտես, երկրաշարժ էր, Ղարաբաղյան պատերազմ, փլզվում էր սովետական միությունը, բայց ինքը բերեց մի ապահով հանգրվան, որտեղ այս ապաշնորհները Ղարաբաղցիները ամբողջ ժողովրդին փախցրին երկրից, առաջացրին ատելություն, եղբայրասպան պատերազմ, Ղարաբաղի հարցը չլուծեցին, եւ Լևոնը վերադարձավ, որպեսզի այդ հարցը Նայիր Բերանով ասեց 3 տարվա մեջ ես երկիրը խելքի կբերեմ եւ նոր էլի կգնամ իմ հանգստին։ Ուրիշ բանո չասեց, ես պետք է թալանեմ, ինքը արդեն շատ լավ է ամեն ինչը։ Ինչ ես ասում, Լևոնական եմ ես, պատասխան չունես, հաջորդը, եւ այս պրոպագանդան գնում է, ոչ մեկը չի կարող դուրս գա ասի թե էսի սենց է, այնին հենց է, էսին հենց է, էսի սենց է, չես կարող, որովհետեւ սուտը եւ այս ձևը լրբությունը միշտ հաղթում է, լաչարների բրիգադներ կան, ամեն ինչը սարկած է, համեստ մարդը չի կարա սրանց հետ կռվի, գլուխը չի կարա դնի, միակ փրկությունը գիտեք ինչ է, օրենքներով, միայն օրենքներով սրանց հախից կաս, եւ ինչ օրենքներով, փող պիտի կթես, մեծ քանակությամբ, միջև պրծնի սրանց, որովհետև լիբերալ բուրժուական երկիր եք մենք, ամեն ինչը պիտի ծախվի, ամեն ինչը, ես սեպտեմբերի 21-ին արդեն ասում էի, որ հրապարակը ձրի մի տվեք այդ մարդուն, օրենք մի հատ հնարեք, օրենքի հնարելը շուկա է, չէ, մեկը եկել է պետական քաղաքի հրապարակը դարձրել է տոնավաճառ, ձրի է, շատ լավ, քաղաքը մի հատ նստում է խորհուրդ անում, հաճախորդ է հայտնվել, հեսա էլի հաճախորդներ գքան, եկեք քաղաքի բյուջեն լցենք, օքեյ, ասում ես մի ժամ հանրահավաքի համար պետք է վճարես $20,000, վատ գին չեմ ասում, որտեղ 500,000 մարդ է հավաքում իրանց ասելով,
ուրեմն $20,000 կվճարես սիթին կուղարկի ոստիկաններ 10 հատ, ուրեմն այդ ծախսերը տես ինչքան շատ է, հետո էլ հավաքարարներ, որ քանի ժամ եք ուզում, ասում եք, քանի ժամ ես ուզում, 3 ժամ, 60,000 տուր, տվեցիր, հետո կմաքրի, կջրեն, կհականնեխեն, սիրուն, 3 ժամից հետո երեխեքը կան հեծանիվ կքշեն դե։ Էլի ես ուզում, ասի, հա ուզում եմ, բայց հիմա չէ, վաղը չեմ, միսօրը չեմ, խնդրեմ, երբ ուզում ես 60,000-ը դիր ջեբդ, արի թույլատվություն, ոստիկանները գկան, 3 ժամից հետո կվերջեն։ Էս ինչ է նշանակում, բլի մի հատ մտածեք, օրական $200,000 պետությանը վնաս եք տվե, այ քաղաքային իշխանություններ։ Ոստանը տվել եք ձեռը, ինչ ուզում է անում է։ Բխել չունեք, մի հատ ասեք, հաճախորդ է եկել անմտ, գոնե պեպսի կոլա ծախենք վրեն։ Դուք ինքներդ մտածեք, ասում եք, 20,000-ը կտաս, բայց հետո որ 20,000 որ տաս չի լի, որտեղ այդտեղ կարող է սնունդով թունավորումը առաջացնի, սնունդն էլ սիթին պետք է իր վրա վերցնի։ Իր կազմակերպությունը, ուրեմն ամեն մեկին ինչքան պետք է ծախի, $10 էլ սնունդի պետք է տակ։ 500,000 եք, 5 միլիոն սնունդի, 20,000 հրապարակի վարձը, էս է գինը։ Հանուն մեր ժողովրդի բարեկեցության, հանուն նրան, որ մեր ժողովուրդը սպասում է այս տեսակի միջոցառումներով իր մեջքը դզի, սոցիալական ապահովում, ինչ լավ է Լևոն, որ դու ես բան անում ես, հնարավորություն չունես, էլի անելու, հիմա, օրենսդիրը դիր, ասա հիմա, հենց հիմա, դիր ու արա, էս է գինը, տենանք այդ ժամանակ սրանք հրապարակով մեկ կգորան, մասնակիցների թիվը 100,000-ը, 200,000-ը, սիթին կասի, ինչքան է, 100,000, ընդե գրել ես, չէ, որ մասնակիցների թիվը ինչքան է քու կազմակերպում, ասում ես, 20,000 ես ստե գրել, 100,000 ոնց եղավ, ախ դու 100,000 ես բերես դե, հա, դու պայմանագրի մեջ գրում ենք, եթե 20,000-ից մի հոգի ավել են անցավ, դու ինքդ ես հայտարարում, մենք չենք ասում, դու ինքդ կասես, վստահում եք ես, ամեն մի հոգին $5.7 լրացուցիչ, որովհետև ինքդ է շնչելու է են մյուս $10 օդը, չեղավ էդի, մենք արդարության, անկախության, ազատության, մարդու իրավունքի կողմն ենք, չես կարա թե 1 միլիոն մարդ բերես, են վճարողին ոնց ես տանում, են մարդը վճարել կանգնելա, դու բերևս ասում ես չեն կողմ գնա, ես էլ կանգնեմ, չեղավ էդի, օրենքները և քաղաքային իշխանության օրենքները, ինչ գործ ունի Քոչարյանը, վարչապետը, ֆիլան ֆստխը, ինչ գործ ունի, տարածքը ումն է, տերը տարածքը ումն է, քաղաքային իշխանությունները, ուրիշ մարդ չկա սեփականատեր, ինքը պետք է բանակցի, ինքը պետք է տա, ոչ թե մենք որոշել ենք հանրահավաք անցկացնել Մատենադարանում շատ լավ, քանի որ օջախի մոտ է և այնտեղ են գտնվում 15,000 անթիկ գրքեր, ամեն մի գիրքը $10 միլիոն է, բա որ ընդե պրովոկացիա անեն Մատենադարանը, պայթացնեն, թունավորեն, վառեն, այդպես 10 միլիոնանոց գրքեր, մի հատին է, հտես ինչքան փող է անում ընդե, 200 միլիարդի գիրք ունենք ընդե, հետևաբար ընդե որ հանրահավաք անցկացնես, ուրեմն մի քառակուսի մետրը $1,000 կայնի, ինչքան ուզում ես կա, ընդե քառակուսի մետրով է, քաղաքային իշխանությունները, $1,000, 1000 քառակուսի մետրը 1 միլիոն վճարի, արի արա, մենք էլ այդ քու միլիոնից հակահրդեհային տագնապալի չրշեջները կկայնացնենք, որ հանկարծ մեկը ժողովրդի մեջից ֆուգասային ռումբով չկրակի Մատենադարանի ակուշկից ընգնի Ագաթան Գեղոսի գրքի վրա, եղավ բա, 1 միլիոն ես դնում 10 միլիոնի վնաս ես տալի, չեղավ էդի, ուրեմն հասկանալի է, տեսեք ինչեր պետք է իմանա քաղաքային իշխանությունը, ինչ կռիվ, ինչ գալմաղալ, սառը օրենքի քաղաքի գինը իմանալու, պատկերացրեք, այս ամբողջ պատասխանատվությունը ընդհանուր միջև քաղաքապետարանի ապակիները ջարդելը, մեքենաները, ավտոբուսները, այդ ավտոբուսները մինչև Հայաստան են գալի, հասնում, ոնց են գալի, ոչ ճանապարհ կա, ոչ պոեզի գիծ կա, մի
ջարդել եւ իշխանություններին ոչնչացնել այս ավտոբուսներով։ Ինչ պիտի անես։ Նույնիսկ եթե այս պահին քաղաքային իշխանությունները, հանրապետական ֆեդերալ իշխանությունների հետ գործ չունենք, նախագահը որտե է ինչա, քաղաքային իշխանությունները, քաղսովետի իշխանությունները, Զաքարյանը, Երվանդը, եթե չեմ սխալվում, ինքը պիտի հայցվոր դառնա, ինքը պիտի դատարանում ներկայացնի, ինքը պիտի ասի, որ իմ օրենքը խախտել են, ոչ թե հանրապետության օրենքն են խախտել, ազգային ժողովն են նստի օրենքներ մշակի, ինքը պիտի հայտ ներկայացնի ազգային ժողովին, որ քաղաքի այսինչ բաներում, այսինչ օրենքները պիտի մտցվեն, ինչ որ ես իրանց թելադրում եմ։ Որովհետև գլխների վրա ծավառնող մարդու իրավունքների չղջիկը կա, խելք ունեցող հայ քաղսովետ, օգտագործի, ասա մարդու իրավունքների պաշտպանն եմ ես, դու հանգիստ մնա, չղջիկ, ես չեմ թողնա, որ ըտե այնքան մարդ հավաքվի, որ մեկը մույսին խեղտի, թունավորի, հետո ես իմ գիշերը տե մնա սառի, պոչկեքը, քանի հոգի հիմա երիկամների հիվանդություն ստացան, այդ պատճառով, դու հիմա պետք է համաշխարհային կոնգրեսների մեջ քաղսովետ պետություն հարց դնես, ոչ թե հազարամյակի, այլ օպերայի հրապարակում 10 օրվա մեջ գիշերները մնալով այս ցուրտ եղանակներին 500,000 մարդուց 270,000 հիվանդ ունենք, աշխարհի բժիշկներ առանց սահմանների, փողերը կապեք, խաչեր, կարմիր խաչեր, կապույտ մանուշակներ, փողերը տվեք, որովհետև այսպես եղավ, դուք որովհետև սարքեք գործը իրանց լեզվով իրանց դեմ։ Միհրան էլի գրումը, պարոն Ստեփան, մեկ անգամ դուք ասեցիք, որ Ռուսաստանը մեզ շատ կարևոր երկիր է, բայց չէ որ սիոնիստները խեղդում են, եղում են Ռուսիան, եւ մեկ օր նրանց կդավաճանեն մեզի, խնդրում եմ խոսեիք այդ մասին, դուդուկս կայդի անեմ գրբանիցս, մի քիչ ուրախ բաներ ասենք, որ հոգնած կլնեք, ես էլ գնացի, ուրեմն խոսեմ այդ մասին, ոչ միայն Ռուսաստանում, ձեզ բացատրում եմ, ոչ միայն Ֆրանսիայում, ոչ թե Ամերիկայում, ամեն ուրեք, այլ Հայաստանում, հիմա արդեն ամեն ընտանիքի մեջ մի հատ սիոնիստական գաղափարախոսությամբ զոմբի կա Հայաստանում։ Ինչ պիտի անենք, մարդը երազի մեջ տեսել է, վախեցել է, հիվանդացել է, գիշերը վամպիրը վիզը կծել է ամերիկյան ֆիլմերի նման, ինքը իրան զոմբիացել է, հիմա քթերը կախած, տան մեջ ոչ կուխնյայում գործանելն է գալիս, առաջ ժպտում էր, հիմա ինքն իրան խոսում է, Հայաստանում եմ ասում, Ռուսաստանն չեք հետում, սրանք ովքեր են այս զոմբիները, ովքեր են, ֆիլմը նայեք, նորից դրած է երեք, այս անգամ արդեն ավելի բարեձև է դրած, որովհետև այն ֆիլմը, որը դրված էր 1 ժամանոց Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, իսկ դուր չեկավ դրա կառուցվածքը, եւ շատերի դուրը չի եկել, ինչպես Հայլուրը խոսում է, այնպես էլ այդ ֆիլմը ինչ-որ մի բան են չի, այդ ֆիլմը ես, այդ մասը, որը որ պրովոկացիոն էր եւ անիմաստ, դուրս հանեցի, այն երիտասարդները, որոնք իրանց վրա չէին վերցնում այդ պարտականությունները, պատասխանատվությունն է իրանց վրա չէին, իրանք իրանց վրա են վերցնում, շատ լավ, բայց այդ սարքած բաները դուրս, մեզ պետք են փաստեր, ռեալ, արժեքավոր, թող ֆիլմը լինի մի քիչ կարճ, 12 րոպե, բայց արժեքավոր լինի, եւ դրված է հիմա այդպես, որը հիմա կնայեք դուք, ու կտեսնեք, որ էսի մի բանի նման է, որտեղ բոլորը փաստեր են, ուրիշ բան չկա, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանի հայրը եսիմ ինչ ա եղել, մայրը եսիմ ինչ ա եղել, եղբայրը ֆլանս ա եղել, էդի մեզ չի հետաքրքրում, այնպես որ մի գտալ բամբասանքով ֆիլմի ստեղծողներ, չփչացնեք ամբողջ ճշմարտությունը, որը ֆիլմի մեջ կա,
Սա ասում եմ դրա համար, որ դուք տեսնեք ամեն ինչ որ ես դնում եմ, ոստնյակով եմ նայում, ինչպես Հայլուրին ասեցի։ Սա Հայլուրի ֆիլմի նման մի բան է։ Մեջը մին է դրած, որ գիտակից մարդը որ կարտա, դեմքը թթվասնյաց էսից մոտեցումը։ Իսկ երկրորդ տարբերակը որ դրած է, տեսեք դա չկա, եւ դա կխմեք ոնց որ լիմոնադի նման փափուկ կգնա։ Դրա համար այս ֆիլմերը ստեղծելուց հիմա շուկա է, չէ, ով իր խլքին ինչ փչում է, հուփ է տալի։ Պիտի զգուշ եք, որովհետև այս երևույթը մեջից դուրս է գալի եւ մեծ շրջան գծելով մի նոր ձևով է ներկայանում։ Հոնես կոպիտ ձևով չեն պրոպագանդում, այլ ձևով, այսինքն մարդ կա հիմա։ Մարդ կա։ Լիքը, որ դուրս գա սկսի Ռոբերտ Քոչարյանին գովել, Ռոբերտ Քոչարյանին կփչացնի։ Այս տեխնիկան էլ են ընտրել հակառակորդը։ Մարդ կա, որ Ռոբերտ Քոչարյանին փնովի, Ռոբերտ Քոչարյանին կբարձրացնի։ Այսինքն կախված է ով է այդ մարդը, նայում են ով է խոսողը, ինչ է ասում։ Եվ նրա ոչ սերը, ոչ համակրանքը, ոչ ատելությունը կոպեկ չարժեն անձի նկատմամբ։ Եթե հանրությունը պիտի ճանաչի, իսկ ով է ասում, ինչ արժի նրա խոսքը։ Հետևաբար տեխնոլոգիաների մեջ մտնում է նաև այս ձևը։ Բարին ընդ ձեզ, հարգելի Քիրեմի ջան, էսի կարդացի Արմենի վերաբերյալ, ուրեմն գնում է խապվեցինք, խորագիրը դիպուկ է, միամիտ մարդկանց տնով, փողով և Լենինի գլխարկով են խապում, նրանք էլ խապվելով ծնկի են իշնում Լենին Տեր-Պետրոսյանի, Ստալին Արարքցյանի, Բերիա Սիրադեղյանի առաջ, Սա իմ անձնական տեսակետն է, քանզի անտանելին է տեսնել, թե ինչպես են միամիտ մարդիկ երկրպագում այս եռյակին, նրանց հետ կապելով իրենց փրկությունը երկրից բախտի խաղում։ Հարգելի հեռուստադիտողներ, թույլ տվեք սրանով ավարտել, հիշեցնեմ, որ վաղը ուրբաթ օր է, քաղաքաբնակները Լոս Անջելեսի կդիտեն հաղորդումը, որը կձայնագրվի վաղը։ Դուք դա չեք տեսնի, դուք տեսնում եք երկար ժամանակ եւ տեսեք ես ձեզ հետ ինչ հարազատ եմ խոսում։ Իսկ այնտեղ, քանի որ Լոս Անջելեսի հայությունը ցույցեր արեց եւ այլն, ես խոսում եմ այն մարդկանց հետ իմ խոսակցությունով, հեռուստատեսությամբ 283 կայանով, որոնք այդ ցույցերին չի մասնակցել, բայց նրանք սպասում էին մի տեղից գոնե մի խոսք սփոփիչ իրականության մասին, որովհետև Լոս Անջելեսը աղտոտվել էր արդեն Հայաստանից եկող բամբասանքներով եւ ձևերով։ Թույլ տվեք ձեզ ասել շնորհակալություն, մենք կհանդիպենք վաղը, բայց գլենդելցիները ժամը 6-ին 283-ով կդիտեն նոր հաղորդումը, որը կպատրաստվի